Արի։ Արի ստե խլը։ Էս ո՞նց ես քայլում, այ տղա։ Դզվի մի հատ։ Արի ստե խլը, շուտ։ Հա? Արի մոտիկ, ասում եմ։ Էս ի՞նչ ա բլախիդ վիճակը։ Ի՞նչ ա որ։ Ձգի մի հատ, շուտ։ Լավ էլի, Սուսիկ ջան, խոսքի ես իմ համար քայլում եմ, կանչում, ասում ես ձգի։ Ձգի շուտ, այ տղա։ Լսում ես ինչ եմ ասում։ Ի, սրանց նայի, մի հատ զինվորի նման ձեզ պահեք։ Սրան տես։ Այ տենց։ Ու էլ սրանից հետո կուրաժիտ չլնես, եղա՞վ։ Սրան նայի։ Ի։ Հələ գնա էն գցածդ բիչոկը բեկա։ Թափով։ Դե արի ստեղ։ Արի ստեղ, ասում եմ։ Ես ձեզ քանի անգամ եմ ասել, որ ձեր սիգարետի մնացորդները ստեղ այնտեղ չգցեք, հա՞։ Ասել եմ, թե չէ։ Ասել ես։ Բան չես գցում։ Պատահական ստացվեց։ Ձեր այդ կռուտիտներից հոգնել եմ ես արդեն, տղա ջան։ Ուրեմն լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Լսում ես։ Հիմա գնում ես, ամբողջ զորամասի բիչոկները հատ-հատ հավաքում ես ու բերում ես տենա։ Հետո սաղ տարածքը ստեղ ստուգելու եմ, պարզ ա։ Վայ, լավ էլի, Սուս ջան։ Սուս ջան չկա, անցար գործի։ Մինչև չեք պատժվում, ուշքի չեք գալի։ Անցար գործի։ Նայ չդնեմ չորով ստանամ։ Սա։ Ապեր Մելո ջան, Սուսիկին կասես էլ ինձ գործի չդնի։ Ինչ գործ է դա։ Ասել ա, որ զորամասի տարածքի բիչոկները հավաքեմ։ Հա, դի արդեն լուրջ է։ Ցավակցեմ կը քեզի։ Հա, նայ, ինչ կենես։ Չամադանդ վեկ կալ գնա, Երևանում գնա, աստու վտանգնա։